Միացյալ Նահանգները հետևողական կոչ է արել Հայաստանի իշխանություններին անցկացնել այդ իրադարձությունների լուրջ վստահելի և անկախ քննություն։ Այս մասին Ամերիկայի Ձայնին հայտնել է ԱՄՆ-ի պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչն՝ պատասխան խնդրանքի մեկնաբանել մարտի 1-ի գործի շրջանակներում Հայաստանի երկրորդ նախագահին առաջադրված սահմանադրական կարգը տապալելու մեղադրանքը։ Մենք շարունակում ենք շեշտել մեր հայաստանյան գործընկերներին, որ կարևոր է հարգել արդարադատության իրականացման միջազգային օրեն ճանաչված չափանիշները, ավելացրել է պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչը։ Հիշեցնենք, որ 2008-ի մարտի 1-ի լույս 2-ին տեղի ունեցած իրադարձություններին հաջորդած զեկույցում ԱՄՆ-ի պետքարտուղարությունը տեղեկություններ էր հիշատակում, ըստ որոնց մեջբերում եմ կառավարությունն ու դրա ներկայացուցիչներն իրականացրել են կամայական և ապօրինի սպանություններ։ Բողոքարարների, կողոպտիչների և անվտանգության ուժերի բախումների հետևանքով զոհվել է առնվազն 10 մարդ, այդ թվում 8 քաղաքացիական անձ ու 2 ոստիկան։ Տասնյակ մարդիկ վիրավորվել են, այդ 10 սպանությունների հանգամանքները մնում են չբացահայտված, ասվում էր ԱՄՆ-ի պետքարտուղարության զեկույցում, որը հետևել էր 2008 թվականի մարտի 1-ի ողբերգությանը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։